Adams Friday ne-a martas neod zahitel ca gorzi. Haik, Revkian ne patvira ca Vahram Petrosian te sucnel, care în Albaniana. Andrei de Jens na e gândakov, fan sa mec futbolisti pohansum good new zin. Te rapor fume arvața ingoti, te inerit vume ima mai ilson limane stațel gândaka, vatanga vore arvațele pet caraci. Gevor Khazarian Lavner փոխանցումը տենտոն Ենետուգանային հրաπαրակում է եւ Վարդան Շահատունին փրկեց իր թիմին։ Խաղում արդեն այն ֆուտբոլիստներին են հնարավորություն տվել, որոնք բացակայում էին նախորդ խաղում վտանգավոր է։ Փոխանցում Տուգանային հրաπαրակ, արված չտեսանք, շարունակվում է գրոհը։ Գևոր Խազարյան անօգնեց Փյունիկին վաճել։ Չեմպիոնական տիտղոսը Adams Friday ցույց է տալիս իր վարպետությունը։ Մտավ Տուգանային հրաπαրակ Friday-ը, վտանգավոր է արված եւ չի հայտնվում։ Հայրապետյան փոխանցում Տուգանային հրաπαրակ, վտանգավոր է եւ գնդակը հայտնվում է դարպասում 1-0 Նոան առաջ չի անցնում։ Հաշվի մեջ բարձրացնում է ձեռքը մրցավարը, խաղից դուրս վիճակում էր Լևոն Վարդանյանը։ Դիտենք կրկնապատկերը, Արսեն Հայրապետյանի փոխանցումը շատ բարդ է այս դիրքից ասել, արդյոք կամ կատարել Լուգու Ֆիրմինու, ասացրեց գնդակը Ֆիրմինուն Արմենիայի համար վնասվածքի պատճառով, իր թիմին օգնել չկարողացավ, այսօր վերադարձել է հայտացուցակ Մայլսոն Լիմա, վտանգավոր է եւ բացվում է խաղի հաշիվը։ Լիման եւ վերջինս էլ գնդակը հասցեագրեց Ուգու Ֆիրմինուին, հիմա Adams Friday-ի շեղ է ստացվում Friday-ի արվածը։ Պետյան չկարողացավ հեռու ուղարկել գնդակը, շարունակվում է Արարատ Արմենիայի գրողը փոխան դարպասին կատարած արվածներով էլ 3-0 հաղթում է կրկին Արարատ Արմենիա 0-1 հաշվով, այդ խաղում էլ Արզումանյանի թիմը վատ տպավորություն չթողեց ու ցույց տվեց, որ գավաթի խաղարկությունում էլ հեշտ չի լինելու։ Փյունիկի համար հիմա Գևորգ Ղազարյանը խլեց գնդակը Տենտոն Յենե, արվածում է Յենեն 2-0։ Այդ շորժը չղափանվեց, ի վերջո կարողացավ պահել գնդակը իր թիմի մոտ, վտանգավոր է արված եւ գոլ։ Գրճատում է հաշվի տարբերությունը Նոան, շատ գեղեցիկ գոլի հեղինակ է դառնում Դրամանես Սալում, թիմի ավակը հասավ օգնության եւ 30-րդ րոպեին Արարատ Արմենիան գրքին 1 գնդակի առավելություն ունի Նոայի նկատմամբ։ Սայթակեց Adams Friday-ը, բայց ինչպես ասում են, առանց բարիկի։ Այդ փոխանցում կատարեց Արսեն Հայրապետյանն էլ շատ խելացի խաղաց։ Եվս մեկ անգամ դիտենք կրկնապատկերը, ոչ այստեղ Մայլսոն Լիման էր, այսպես ասենք չակերտ, բայց հայտացուցակ է վերադարձել Իսրայել Օկոպուն եւ հանրաժեշտության դեպքում հենց նա կարող է հայտնվել խաղադաշտում։ Բայց խոսեմ այս գրոից հետո, փոխանցում Տուգանային հրաπαրակի կենտրոն Կարեն Մուրադյանը ասավ Տենտոն Նուգու Ֆիրմին ու Նոայի ֆուտբոլիստները խլեցին գնդակը Good News արվածում են։ Պատասխան փոխանցումը ասավ Յենեին, վտանգավոր է, խլեց գնդակը Արթուր Դանիելյանը, բայց շատ արագ կորցրեց Տենտոն Յենե, վտանգավոր է, Վարդան Շահատունին վերցնում է գնդակը։ Ղազարյան կախում է Տուգանային հրաπαրակ եւ շեղ է ստացվում Արարատ Արմենիայի։ Արմենիան այդ վիճակագրությունը դեռևս փակ է Նոայի համար, Adams Friday ուղարկում է գնդակը Արսեն Հայրապետյանին, վերջինս էլ գրոհի է հրավիրում Արթուր Դանիելյանին, փոխանցում Տուգանային հրաπαրակ Երմակով է հեռացրեց, ընկտավ Ուգու Ֆիրմինուին, փոխանցում Տուգանային հրաπαրակ միացնել գրոհին Դավիթ Տերտերյանին, փոխանցում Տուգանային հրաπαրակ վտանգավոր է արվածեց Գևորգ Ղազարյանը, բայց Մայլսոն Լիման այդ փոխանցում է կատարում Ուդոին, կրկին Լիման հասցրեց գնդակը Տուգանային հրաπαրակ, Գևորգ Ղազարյան բարձր է ստացվում Ղազարյանի արվածը, ավելության հասնել Արարատ Արմենիայի նկատմամբ եւ դա Հաստեքս Հայաստանի պրեմեր լիգայում Նոայի վերջին աղթանակն է Դրամանես Սալու, Դրամանես Սալու ցնցեց դարպասածողը, Լևոն Վարդանյանն էլ չկարողաց, Ղազարյան միացրեց գրոհին խաղընկերոջը, վտանգավոր, այցակնային հակագրոհ են ձեռնարկել Լևոն Վարդանյան, Վարդանյանը պետք էր ավելի շուտ ազատվել գնդակից, Դրամանես Սալու, Adams Friday, Friday արվածում է, Friday-ը, բայց փակված է։ Ի փոխանցում Տուգանային հրաπαրակ չկարողացավ արվածել կիմը, Լևոն Վարդանյան վտանգ խաղացել Արարատ Արմենիայի ֆուտբոլիստը Ջոնաթան Դուարտեն, արագ են խաղարկում գնդակը Նոայի ֆուտբոլիստները եւ գոլ ավասարվում է խաղի հաշիվը, բայց
չի արձանագրվում դրաման էսալուի խփած գնդակը, որովհետև խաղից դուրս վիճակում էր Նոայի ավտոյնը, ամեն դեպքում խանգարեց Դուարտեին ճիշտ փոխանցում կատարել եւ այսքան Կիմ, Տուգանային հրապարակում է Կիմը, Ստեփան Մկրտչյանը կանգնեցրեց Դուարտե, փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացնում են գնդակը Նոայի ֆուտբոլիստները, Արտյոմ Ավանգրահը, Ջոնաթան Դուարտե Փոխանցում է կատարում Ավանեսյանին, վտանգավոր է շեղ ստացվեց։ Մենյան ակագրով է զարգացնում Արտյոմ Ավանեսյան, շարժվում է առաջ Արտյոմ Ավանեսյանը, բայց փոխանցումը շատ վատն էր։ Գնդակը Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, Արտյոմ Ավանեսյան, ասավ գնդակին Ավանեսյանը, փոխանցում դեպի